մեծ ծերունի ավազակի եւ իրենց թմի վրա իրենց վզին 10,000 հայի արյուն կա։ 4,000-ի շուրջ մարդ մահացել է կորոնավիրուսից, 6,000-ից ավել կորցրել ենք պատերազմի ժամանակ, կորցրել ենք մեր հայրենիքի մի մաս։ Եթե այս կանից հետո մի հատ էլ մտներով անցնում է, որ կարան փորձանան ժողովրդի վրա կրակեն, չարաչար սխալվում են։ Մենք սադրանքների չենք գնալու, բայց երբեք էլ թույլ չենք տալու, որովը մեկը նման սպառնալիքներով ահաբեկի մեր ժողովրդին։ Հայրենիքի փրկության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը երիտասարդ իշխանության ամենաալեհեր պատգամավորին է պատասխանում։ Անդրանիկ Քոչարյանը Կիրակի երեկոյան Ազատություն ռադիոկայանի եթերում հայտարարել էր, թե պետությունը իրավունք ունի կրակել նրանց վրա, ովքեր կփորձեն պետական շենքեր գravel։ Եվ եթե մտածում են շենքեր գravel-ը, ո՞նց մտածեն, որ շենքերը նաև գտնվում են պետական պահպանության տակ, իսկ դա նշանակում է, որ պետությունը շենքերը չի պահում, պետականությունն է պահում եւ նա իրավունք ունի, մոնոպոլ իրավունք ունի կրակելու։ Շատ շնորհակալ եմ, պարոն Քոչարյան, ձեզ ստեցություն, ձեզ եւ հաջողություն ձեր աշխատանքներին։ Իշխանությունը վախից է զենքով սպառնում շաբաթօրյա բազմահազարանոց հանրահավաքի մասնակիցներին, նկատում է Իշխան Սաղաթելյանը։ Իրենք լավ գիտեն, պետք է կրակեն ժողովրդի վրա, որ փրկվեն, պահեն իրենց իշխանությունը, հակառակ դեպքում պատասխան են տալու ամեն ինչի համար։ Կոնկրետ տվյալ անձը երկրաշարժի թալանից մինչև այսօր այն ինչ որ արել է։ Նաև այս օրերին իր գործընկեր պատգամավորների նկատմամբ այն շանտաժները, որ իրականացնում են դրա համար։ Իշխանության թիմում խուճապ եւ այդ խուճապը վատ խորհրդատու է, ես կարծում եմ իրան գնալով ավելի մեծ հիմարություններ են անելու, խայտառակ են անելու իրենց մինչև վերջ։ Իսկ պատրաստ է Անդրանիկ Քոչարյանը ինքնակրակվելու։ Հանրապետականները չեն մոռացել 2018 թվականի ապրիլի 14-ը։ Այդ օրը Նիկոլ Փաշինյանն ու թիմը ներխուժեցին հանրային ռադիոյի շենք, որը որպես պետական կառույց նույնպես հատուկ պահպանվող տարածք է։ Իրենք հարձակվել են ռադիո տան վրա, պետական պահպանության օբյեկտ, իրենք հարձակվել են ազգային ժողովի վրա, այո, եւ քանի որ այն ժամանակ իրենց վրա չեն կրակել, հա, հիմա առաջարկում եմ ըստ իրենց տրամաբանության թող ինքնակրակվեն։ Անդրանիկ Քոչարյանը վերջին հարցազրույցում սպառնում էր կրակել պետական շենքեր մտնելու փորձ անողների վրա, այն բանից հետո, երբ շաբաթօրյա հանրահավաքի ժամանակ Վազգեն Մանուկյանը ընդդիմության պլան Բ-ի մասին հայտնեց կայծակնային ապստամբությամբ իշխանությունը վերցնելու հավանական տարբերակ, եթե պլան Ա-ն չաշխատի, որով պետք է հանուն հայրենիքի փրկության ջարդել Փաշինյանի հենարանները ուժային կառույցներում, հանրության շրջանում եւ խորհրդարանում։ Ես կարծում եմ, որ դա հենց ամենաճիշտ քայլն է, որովհետև մենք ժողովրդավարական երկիր ենք ու մեզ հարիս չէ, որ բարբարոսների նման հարցակվենք, սկսենք չգիտեմ ինչ որ արնահեղություն, ոչ, պետք է ամեն քայլ անել ժողովրդավարական սկզբունքներով ու ես կարծում եմ, այն տեսլականը, որը առաջարկում է հայրենիքի փրկության շարժումը, հենց պետք է դրանով առաջարկել։ Դուք Վազգեն Մանուկյանի ելույթը խնդրում եմ ծայրից նորից ուշադիր կարդացեք։ Անդրանիկ Քոչարյանը բութ է, չի հասկանում, բայց դուք որպես լրագրող վստահ եմ կհասկանաք։ Իսկ պլան Բ-ն ծայրահեղ քայլն է։ Ընդդիմության գլխավոր նպատակը անհնազանդության խաղաղ ակցիաների միջոցով իշխանությունը հերացնելն է։ Թերեզա Կադայեվչյան, Արփի Սուքիասյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։